Դաշնակցական Գերասիմ Վարդանյանին կալանավորելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել։ Փաստաբան Բենիգալստյանը հայտնում է, որ մայիսի 4-ին ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի հատուկ կարևորագույն գործերով ավագ քննիչ Սուրեն Նավոյանը որոշել էր Գերասիմ Վարդանյանի նկատմամբ որպես խափանման միջոց սահմանել 60 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ գրավը։ Գերասիմ Վարդանյանը չի վճարել սահմանված գրավը, դատավոր Դավիթ Արղամանյանը պետք է որոշում կայացնի։ Մարթանին ձերբակալում են ցույցի ժամանակ, խաղաղ ցույցի իրականացման ժամանակ, սահմանափակելով վերջին սահմանական իրավունքները, ներկայացնում են քնչական մարմնին։ Հաջորդիվ տեղյակեք ինչ է լինում, դատանը արդարացիորեն մերժում է վերջինիս կալանավորելու վերաբերյալ միջնորդությունը։ Դրանից 2 օր հետո, արդեն մայիսի 4-ին, մեզ կանչում են քնչական դեպարտամենտ, քնիչը մեզ է ներկայացնում որոշում, ըստ որի Գերասիմ Վարդանի նկատմամբ, չգիտես թե ինչու, որոշում են որպես խափանմիջոց կիրառել գրավը, թեպետ վերջինը ստորագրությունը չի խախտել որևէ ձևաչափով ու չգիտես թե ինչու գրավի չափը սահմանում 60 միլիոն ՀՀ դրամ։ Փաստաբանը նշում է, որ 1 օր առաջ են միայն տեղեկացել, որ կալանավորման միջնորդություն է ներկայացվելու։ Նրա խոսքով վարույթն իրականացնող մարմինները շատ հաճախ նպատակադրված սահմանում են անհաղթահարելի գրավի չափ, ենթադրելով, որ անձը չի կարողանա վճարել գումարը։ Գերասիմ Վարդանյանի մասով գործն ընթանում է բազմաթիվ խախտումներով։ Ամսի 7-ին ես զանգարում եմ Մարգարժան քնչական խմբի քննիչին, ասում եմ, ի՞նչ կա, միջնորդություն ներկայացնելու եք, թե չէ, ասում է, չէ, ոնց որ։ Արդեն ամսի 11-ին, այսօր մեզ ավելի շուտ ամսի 10-ին զանգարեցին մեզ, ասացին ներկայացեք, միջնորդություն ենք ներկայացնում, ծանոթացեք։ Այսօր ծանոթացանք, զարմացանք, ծիծաղեցինք, ես, Գերասիմ Վարդանյանը, ինչպես նաև քնչական խմբի անդամ քննիչը։ Ակնկալում եմ օբյեկտիվ որոշումը, այս պայմաններում միակ օբյեկտիվ որոշումը կալանավորման միջնորդությունը մերժելն է։ Թեպետ դատանը ունի նաև այլ հնարավորություն, որը սահմանված է օրենսդրությամբ։ Դատանը կարող է հաշվի առնելով անձի գույքային դրությունը, ուղղակի իջեցնել գրավի սահմանը ու տալ ևս 2 օր ժամանակ նշված գումարը վճարելու համար։ Բայց այս պայմաններում միակ օբյեկտիվ արդարացի չեզոք ու այսպես ասեմ բարոյական որոշումը կլինի կալանավորման միջնորդությունը մերժել։ Կկալանավորվեն արդյոք տարես տղամարդկանց նկատմամբ բռնություն կիրառելու մեջ մեղադրվող դաշնակցական երիտասարդներ Տարոն Մանուկյանը, Գոր Սարգսյանը եւ Արսեն Մարտոյանը։ Երիտասարդների շահերի պաշտպան փաստաբան Աբգար Պողոսյանը նշում է. Որտեղ արդեն իսկ ես փորում ենք նկատում ենք խտրական վերաբերմունք, այսինքն պրոցեսը որպես այդպես կարող ենք ներկայացնել որպես քաղաքական։ Խնդիրը նրանումն է, որ մի շատ ցուցումներով հիմնավորվում է, որ տվյալ արժի պատահական չեն եղել, այսպես ասած, դեպքի վայրում։ Մեր տղաները նկատել են քաղաքացիական շարերով անձանց, որոնք և եղել են հորոնի խաչքարում եղած միջադեպի ժամանակ և եղել են տվյալ դեպքի վայրում, ըստ մեզ նրանք եղել են համակարգողները գործողությունների, սակայն մինչ այս պահը մեր կողմից պաշտպանություններով վարույթականացնող մարմինը որևէ գործողություն չի իրականացրել։ Փաստաբան ընդգծում է, դեպքի վայրում եղել են սադրանքը համակարգող անձինք, որոնց ինքնությունը դեռ հարկավոր է պարզել։ Իր պաշտպանյալները ոստիկանության բաժին են ներկայացել ինքնակամ քնչական մարմնի կողմից իրականացվող գործողությունները անհամաչափ են։ Առաջադրված հոդվածը ոչ օրինաչափ։ Դաշնաբաց դետելու մասով դաշնաբաց դետելը ես այդպես չի բնութագրի, նախ ասեմ, որ այս պահին, ովքեր որ ՀԱԿ-ը իրական գործող տուժող են, այսպես ասած տուժող, ՀԱԿ-ը իրավական, ՀԱԿ-ը բարոյական վարքագիծ են դրսևորել, ընդ որում հայաստական անգամ փաստաթափեր նշում են, որ տվյալ անձին ձևերով հարվածել են մեքենաների, հայհոյել են մեր տղաներին ու անընդհատ հայհոյել են, այսինքն սադրել են։ Հիշեցնենք, որ Գերասիմ Վարդանյանը մեղադրվում է 2020 թվականի նոյեմբերին Ազատություն ռադիոկայանի շենք ներխուժելու փորձի մեջ, իսկ Տարոն Մանուկյանը, Գոր Սարգսյանը եւ Արսեն Մարտոյանը Գյումրիում տեղի ունեցած միջադեպի համար։ Ըստ քնչական կոմիտեի տարածած հայտարարության նրանք ծեծի են ենթարկել տարեց տղամարդկանց։ Լուսին Ղազարյան, Հայկ Կարապետյան, Երկիրն Այսօր։